1902 թվականին ծնվեց մի ակումբ, որը պետք է դառնար հավերժության խորհրդանիշ։ 124 տարի առաջ ծնվեց մեր բոլորիս կողմից սիրված Մադրիդի Ռեալը։ Այսօր մարտի 6-ն է եւ մեր սիրելի ակումբի Մադրիդի Ռեալի ծննդյան օրն է։ Իհարկե Մադրիդի Ռեալը շատ հակասական թիմ է, սիրելու կամ չսիրելու առումով, որովհետեւ երևի աշխարհը բաժանված է երկու մասի։ Ահա որ շատ սիրում են Ռեալ ինչ որ հատվածում աշխարհի եւ ահա որ շատ չեն սիրում Ռեալին, ու այսպեսի մի հետարքիր բան եմ նկատել, որ Ռեալին չեն սիրում բոլոր երկրպագուները աշխարհի, այսինքն կապ չունի դու Բարսելոնայից երկրպագու, Մանչեսթեր Յունայթեդից երկրպագում, մեկը կա մի հատ զանգված, որ ուղղակի չի սիրում Ռեալին։ Ինչի՞։ Երևի պատճառն է, որ Ռեալը իրականում շատ հզոր ակումբ է ու շատ մեծ հաջողություններ ա ունեցել ֆուտբոլային կյանքում եւ երևի թե միակ ակումբն է ամբողջ աշխարհում, որ ունի այնպիսի կոչում, որ ոչ մեկ չունի։ Դարի ակումբ, 20-րդ դարի լավագույն ակումբը ճանաչվել է Մադրիդի Ռեալը։ Այնպես որ երբ որ ինչ որ մի թիմ կունենա այդ տիտղոսը, նոր կարելի ասել, որ ինչ որ մեկը նոր հավասարվեց Ռեալին։ Ընդունում ենք։ Մենք կտանանք այդ կոչում տալու բանը։ Դե շնորհավորում եմ ես որպես մադրիդիստաներ։ Ու այսօր ուզում եմ միջև սկսել եմ մեր հաղորդումը եւ անցկացնել եմ մեր խաղը, որովհետեւ մենք այսօր հետարքիր այսպեսի տենց խաղ ենք ունենալու, մենք հավաքելու ենք մեր սիրած թիմի խորհրդանշական հավաքականը բոլոր դիրքերի ֆուտբոլիստներով։ Բայց մինչ այդ կուզեմ, որ այն մեկս որպես ողջույնի եւ շնորհավորական խոսք մեր սիրած ակումբի հետ կապված ինչ որ բան ասենք, օրինակ ինչպես ենք մենք ընկալում Ռեալին մեր կյանքում, ինքը ֆուտբոլային ակումբ է, ինքը փիլիսոփայություն է, թե ինչ է, օրինակ նարքո համար ինչ է Ռեալը։ Դե բացի սովորական որպես սպորտային տենց ակումբ, որը ինչ-որ մրցակցության մեջ է հաղթում, դու ուրախանում ես դրանից ավելի շատ է դարձել Ռեալը իմ համար տարիների ընթացքում իրանց փիլիսոփայությունը, որ այդ միշտ հաղթելու, միշտ առաջին լինելու, միշտ այդ բարձունքում մնալը, այդ շատ քիչ տենց ընդհանրապես աշխարհում քիչ բաների է հաջողվում, տենց սպորտում կլինի, սպորտից դուրս կլինի, որ Ռեալը այդ չափանիշն է, որ քեզ միշտ դրթում է, որ մտածես հաղթողի նման, ու ինքը դա ապացուցում է։ Այսինքն Ռեալը հաղթողի հոգեբանություն։ Հա, ինքը հենց այդ թիմն է, հենց այդ գաղափարն է, որը տենց միշտ ասում է պետք է հաղթես։ Ոնց կլինի, ասում հաղթողներին չեն քննադատում կոպիտ ասած, այդ փիլիսոփայությունն, այդ մտածելակերպն է ինքի մեջ ամենաշատը զարգացրել որպես տենց արդեն հասուն մարդ է, այդ փիլիսոփայական առումով, իսկ էմոցիոնալ առումով էլ ով չի սիրում հաղթելու ուրախանալ, մենք իրար հետ լիքը տենց լավ հրաշալի էմոցիոնալ բայեր ենք ունեցել, Ռեալն է դրա այդ ոնց ասեմ, այդ ինտրիգը, այդ շոուն, հա, ինքը այդ ամեն ինչը անողն է ու շատ միշտ ստացվում է իր մոտ, չգիտես ոնց այդ վերջի վարկաների գոլերով, տենց անսպասելի տրանսֆերներով, հայտարարում մի ամեն ինչով, մի խոսքով Ռեալը ռեմոնտադաներով իր, հա, այդ մոտ տենց էմոցիաներ առաջացնում, որ չգիտեմ, հուսա մնացած թիմերի երկրպագուները ունենում են, չգիտեմ ունենում են թե չէ, հենց էտա ու եւի աշխարհում միակ բանն է, հիմա դեռ, չգիտեմ, կարող ուրիշ բաներ լինի, որ եթե ես գիտեմ այդ օրը Ռեալի խաղ կա, այդ օրը առավոտվանից ուրիշ ձև է սկսում։ Դա առանց մտածելու է լինում, էլի չեմ դնում մտածում կան, շա մի պահի ստացվել է այդ տենց։ Այսինքն նաև Ռեալը մեր ապրելակերպի մեջ է, ճիշտ է։ Այո, լավ շրջապատում էլ արդեն գիտեն բոլորը, որ այդ օրը եթե խաղ կա, որ տանեցիներից սկսված միջև տենց աշխատանք բան, բոլորը գիտեն, որ բայց է չի խանգարում, ինքը լավ տենց էներգիա է տալիս, դրանով էլ է օգտվում, բայց գիտեն, որ գիշերը պետքա գնամ տուն ու Ռեալի խաղ պետքա նայեմ, այդ օրը այն որ սենց լավ հագեցած անցնում։ Կապ չունի Խետաֆեի հետ են խաղում, կապ չունի Ալկոյանն է, Խետաֆեն է, չգիտեմ ով է, ՊՍԺ-ն է, թե նույն ես այ մոտել է, դա էլ է, կապ չեմ նայում ում հետ է խաղում ինքը։ Ինչ որ վերաբերում չկա խաղերի հետ կապված։ Ու ուզում եմ շնորհավորեմ բոլորիս Ռեալի ծնունդի արդիվ, ու հուսամ մենք տենց ասես քեզ 21-րդ դարի արդեն որպես ակումբ, տենց կլսենք այդ որ ասեցին ու հանգիստ խղճով Վաթեմանը կարևոր մեր երեխեքն է գոնը Ռեալ հանգիստ Բարսա չսիրեն, չէ, կան արդեն դեպքեր, լավ գնում է, նորմալ է։ Գնում է։ Մի բան էլ ասեմ, նոր երոյին խոսքը փոխանցեմ, որ այն հաղթողի հոգեբանության մասին որ խոսում ենք, շատ կարևոր է։ Մենք ուղղակի չենք խոսում մի թիմի մասին, ով ուզում է հաղթող լինի։ Ինքը հաղթող է։ Այսինքն չեմ ուզում կպնել մյուս
թիմերի երկրպագուներին, բայց օրինակ Տոտենհեմի երկրպագուները հիմնականում ցանկանում են դա, չգիտեմ, Արսենալի երկրպագուները դա ցանկանում են, Մանչեսթեր Սիթին էլ ցանկանում են, այդպես շատ թիմեր կարող են ասել, իսկ Ռեալը դա անում է, ամենակարևորը։ Մոդերն եմ։ Հիմա քեզ ենք լսում։ Իմ համար Ռեալը գաղափարախոսությունն է, ով մերժում է միջակցությունը ու ձգտում կատարելության։ Իմ համար Ռեալի մասին պատկերացումը առաջին հերթին է դա, ու Ռեալի երկրպագուներն էլ հոգեբանորեն իրանք միջակցությունը մերժող մարդիկ են։ Ճիշտ երկրպագուները։ Ճիշտ։ Այսինքն մեր դեպքում պարտությունը արդարացում չունի, հաղթանակը նորմալ է։ Ուրիշ ակումբների դեպքում արդարացում են, որ մենք ավելի լավ ենք խաղացել, մենք ավելի լավն էինք, ուղղակի Ռեալի դեպքում իրականում ես չեմ լսել տենց արտահայտություն Ռեալի մարտիչներից, որ ասում են, դե մենք շատ լավ խաղ, շատ չեն լինում տենց բաներ, իսկ ուրիշ թիմերում էլ շատ կա, հա։ Ռեալի դեպքում շատ հասարակ բանաձև է։ Հաղթանակը արդարացնում է միջոցները։ Շատ կոնկրետ։ Ու Ռեալը միշտ գերնպատակը դնում է հաղթելը ցանկացած միջոցով։ Դա իր ընդհանրապես մնացածից տարբերելու լավագույն միջոցը։ Իմ կարծիքով դա է։ Ու ասեմ, որ Ռեալը աշխարհի ամենասիրված ակումբն է 96 երկրներում։ Երկրորդ տեղը Արսենալն է 16 երկրներում, երրորդը Բարսելոնան է 15 երկրներում։ Աշխարհում Ռեալը ամենաշատ երկրպագուների բանակ ունի 536 միլիոն։ Ամբողջ աշխարհում դա վերցրված է սոցիալական ցանցերի ակտիվությունից, ընդհանրապես մոնիտորինգը տենց արվել։ Երկրորդը Բարսելոնան ա եղել 282 միլիոն։ Դա վերջի թվերով 2024 թվի թվերով այդ ձև ա եղել։ Տարբերությունը իրականում մեծ է, շատ մեծ է։ Հիմա պետքա սկսենք կազմել մեր խորհրդանշական հավաքական Ռեալ Մադրիդի, բայց այսպիսի պայման կա, որ միայն այն ֆուտբոլիստներով ում խաղը գոնե տեսել ենք։ Շատ հետ չգնանք Դի Ստեֆանով չհասնենք, սուտ է, հա, Ֆրանկոյի դարաշրջան, բայց կխոսանք այդ մասին ընթացքում։ Հիմա սկսենք, սպասենք առաջին հարցին։ Մենք կատարեցինք մեր top 3 ընտրությունը, լավագույն պաշտպանական դուետ, հա, այսպես ասենք։ Հիմա եկեք սկսենք Նարեկից, ինչի Ռամոս Կանավարո առաջին տեղում, Վարան Հիերո երկրորդ տեղում եւ Պեպե Ռուդիգեր։ Այս հումոր է որպես Պեպե Ռուդիգերը, որպես պատկերացնում եք ինչ կկատարել այդ իրենք երկուսով խաղային։ Ինչ կմոտ ասեք, Արսախ ֆուտբոլիստները դիմացի թիմի արունոտ են դուրս գալու դա։ Բայց քեզ ասեմ, Պեպեի մասին մենք մի քիչ թյուր կարծիք ունենք։ Չէ, հա, հա, կոպիտ էր, բաներ, բայց նվիրվածությունն էլ իրականություն կար կարևորը։ Վարան Հիերոն գրել եմ, հենց իրանք իմ կարծիքով շատ ստաբիլ ու տենց առանց էմոցիաների շատ ճիշտ գրագետ ֆուտբոլ կխաղային իմ կարծիքով Հիերոնը կգնար 1-1 գոլեր կխփեր, լավ հետաքրքիր, Վարանը հետևը կկառավարեր ամեն ինչ ու իմ կարծիքով իր կողքը Վարանը ավելի ստաբիլ կխաղար։ Ինչի Ռամոսի կողքը, որ ինքը տենց էմոցիոնալ խառը, ինչ որ տենց ընթացքում համելավակությունը բան տենց ինչ որ խառը վիճակները, մոտը Վարանը ինձ թվում է Հիերոյից ավելի բալանսավորված ֆուտբոլ կխաղար, դե Ռամոս ու Կանավարոն էլ իրենք ինձ թվում է թե մոտ լավ մարզիչ լիներ իրանց հետ ու զսպեր իր էմոցիաները, իրանք շատ ուժեղ։ Դե նայ, Կանավարոն երբ գլխով լավ խաղալու։ 6 թվին։ Երբ որ աշխարհի չեմպիոն դարձան ու ինքը այդ ժամանակ top պաշտպաններ, այո, ոսկե գնդակի դափնեկի, բայց ամեն դեպս Ռեալում Կանավարոն շատ սխալներ թույլ տվեց։ Դե ինքը 33 տարեկան էր, դա ոսկե գնդակը ստացել էր արդեն էլ բան չուներ, չնայած դեռ Ռեալ էր եկել, ոնց չէ չուներ։ Okay, արի քննարկենք երոինը Ռամոս Կանավարո, ձեր մոտ նույնն է այդ առումով, Հիերո Հելգերա եւ Պեպե Վարան։ Հա, համերը։ Okay, Ռամոս Կանավարոն հասկացան կամ ասա ինչ պատճառ։ Ռամոս Կանավարը, որովհետեւ Նատ Կանավարոն դարաշրջանի լավագույն պաշտպաններից մեկն է ու դրա ներկայությունը թույլ կտար շատ ուժեղ Ռամոս ունենալ հարցակման գծում, որովհետեւ ինքը ամբողջովին ցեմենտում էր պաշտպանությունը։ Հիերո Հելգերա իրանք փորձառու պաշտպանական զույգ են գալակտիկոսներից, որը Ռեալի համար 3 չեմպիոնների լիգայի ապահովել։ Ես քեզ մի բան ասեմ, բայց ես Հելգերային նմանացնում եմ հիմիկվա Ասենսիոյին։ Ունի, հա, կատարել։ Ինքը կարար շատ անիմաստ սահանկումներ կատարել, ինքը կարար շատ անիմաստ դիրքերում բաց թողել ֆուտբոլիստի, որ ինքը ուներ այդ տաղանդը շատ լավ պաշտպան լինելու, բայց շատ տեղերում շատ սխալներ է թույլ տվել։ Ու կարար Չեմպիոնների լիգայում 15 գոլ խփել, ոնց որ խփել է։ Ճիշտ է։ Դա էլ կա։ Ու Հիերոն քանի գոլ էր խփել։ Որտե՞։ Կարիերայում 153։ Ինչքան։ 153, 4-րդն է։ Հա, 4-րդն է, չէ՞, ամենաշատը բանն է։ Կումանը, Պասարելան,
Բլանը, Հիերոն։ Հետո երևի Ռամոսը։ Ռամոսը։ Լավ, Պեպե Վարան, ինչ, իրանք իհետ խաղացել են։ Պեպե Վարանը, որ այստեղ տես, Պեպե Վարան իրանք մահացու պաշտպանական զույգ են։ Վարանը շատ ուժեղ պաշտպան էր, իրականում Պեպեի ագրեսիայի հետ Վարանի ստաբիլությունը իդեալական կլներ։ Մոտ կար։ Պեպե, ես ուղղակի դե չգիտեի ինչ անեի, ես Վարան հա ավելի տենց մի քիչ ոչ էմոցիոնալ վիճակ էր, բայց հա։ Իսկ իմ մոտ ինչի Ռամոս Հիերո, որովհետև Հիերոն համենայն դեպս, եթե անցյալով նայենք, ինքը մեր օրերի Ռամոսն էր, կամ մեր Ռամոսը այն ժամանակվա Հիերոն էր իմ համար, էտալոն էր պաշտպանական։ Հիերոն էլ էր շատ գոլ էր խփում, Հիերոն էլ էր շատ առաջ գնում, ավագ էր իրական։ Ու Ռամոսն էլ։ Ես իրականում կարծում եմ իդեալական կլիներ Ռամոս Հիերո, իրանք ցեմենտեին, կպահեին, թիմի ոգին կպահեին, ինչքան պետք է գոլ էլ կխփեին, հարձակվող եք խաղային նույն Ռամոսին, ինձ թվում է շատ դեպքերում ավելի լավ հարձակվող կլիներ, քան շատ հարձակվողներ։ Դրա համար ես իմ նախապատվությունը տալիս եմ այս երկուսին, հետո Պեպե Վարան խաղացված ֆուտբոլիստն են ու նայ Կանավարո, Կարվալյո շատ լավն են, բայց Հելգերանն էլ այստեղ ոնց որ հավասար է իրանց, գծիկ Հելգերա կարա լինի։ Կանավարո, Կարվալյո շատ մեծ խնդիր ունեն։ Կանավարո 1.75 բոյ ունի, իսկ Հելգերը 1.81։ Այսինքն որպես ստաբիլ կենտրոնական պաշտպանների զորք անհամապատասխան են։ Դրա համար իրանք երրորդ տեղում են։ Հելգերան իսկ արդեն փոխում է։ Ռամոս, Հիերո, Զույգ, Ռամոս, Կանավարո, բոլորից մոտ Ռամոս, Կանավարոն առաջ։ Ռամոսը մի խոսքով Ռամոս top է։ Պիտի։ Դե ոնց առանց իրա։ Հիմա մեզ մոտ այսպես է ստացվում, Ռամոս, Կանավարո երկու տարբերակ ունենք ու Ռամոս Հիերո, բայց մի հատ էլ եմ հարցնում, արդյոք մեր խորհրդանշական հավաքականում պետքա լինի Ռամոս Կանավարո, այլ ոչ Ռամոս Հիերո։ Ես համաձայն եմ ավելի Ռամոս Հիերո, ելնելով համել այդ պատմական ընդհանուր եւ նմանությունը եւ վիճակագրությունը եւ խաղային արդյունավետությունը համենայն դեպս ինձ թվում է։ Ես մի քիչ ասեցի ինչ սկզբում։ Հետո ամեն մեկը մեր սկզբունքը օքեյ է։ Եթե վերցնենք ռեալի ամբողջ պատմության մեր գոնե պատկերացում, ես համաձայն եմ Ռամոս։ Ես էլ եմ համաձայն։ Հիերոն պիտի լինի Ռամոս Հիերո։ Մենք ընտրեցինք Ռամոս Հիերո տարբերակը, ամենաիդեալական զույգը պաշտպանական։ Այո։ Երկու հատ ավակ ունենանք։ Հա, էլի, դա մեծ շատ պետք է։ Հիմա հենց հիմա պետք է ամենաշատ ավակա պետք։ Ռամոսը պետք է։ Տենց մա Բայց Հիերոն էլ էր ավակ։ Հիերոնը շատ հարցեր լուծել, այն ժամանակ էլ խնդիրներ կային։ բայց ով կում կտայի ավակ եթե դեպս խաղային։ Ռամոսին։ Ես Հիերոին։ Ես էլ Հիերոին կտայի։ Մենք այս պայն ընտրում ենք լավագույն աջ պաշտպանին խորհրդանշական հավաքականում Մադրիդի Ռեալի եւ Կարվախալը հաղթում է միանշանակ։ Այո։ Դե կարծում եմ հաղթում է ինչու, որովհետեւ ամենաստաբիլ աջ պաշտպանն է։ Մեր պատմության մեջ իրականում շատ քիչ են լավ աջ պաշտպաններ եղել։ Հիմա դու գրել ես Հակիմի, ափսոս Հակիմին չմնաց ստրուկտուրայում, չմնաց համակարգում, այսպես է։ Շատ ափսոս, շատ, այո։ Բայց հենց ինքը մեր ակադեմիայից էր, այսինքն Ռեալի ակադեմիայից դուրս եկած հրաշալի աջ պաշտպան։ Հա, դե ընդունում եմ Կարվախալին միանշանակ, որովհետև համ շատ տիտղոսներ ա նվաճել, համ շատ ստաբիլ է եղել, համ էլ ինչ որ չափով ավակի, հա։ նաև շատ դեպքերում այդ պաշտոնը վերցրել է իր վրա եւ Մադրիդիզմը ներկայացնում է ինքը։ Այո, նկարը այդ բանով նկարը որ ես իմ մոտ այստեղ նշել եմ Լուկաս Վասկես Նաչո, ինչի, որովհետև Լուկաս Վասկեսն էլ նույն Կարվախալի այդ սերնդի այն փոխարինող տղեն էր, ով որ գալիս էր այն ժամանակ, երբ որ Կարվախալը չէր հասցնում, չէր հերիքում ու Նաչոն էլ էր մի հատ տղա, ով որ ամենտեղ կար։ Ես ուղղակի կուզեի ինչ որտեղ Նաչոն լիներ, որովհետև այնքան նվիրված ինչքան Նաչոն ա եղել, այնքան ինչքան ինքն է սпасել իր խաղային այդ հնարավորությանը, երևի ոչ մեկ չէր կարող։ Ուղղակի Նաչոն կարա պաշտպանության բոլոր դիրքերը դներ, հենց այդ դրա համար դու որոշեցի Նաչոն, չէ՞։ Քանի որ այնտեղ հենց Մարսելո Կարլոս ունենք, չեմ կարող գիտեմ, չէ՞։ Նաչոն այստեղ գոնե երկրորդ տեղ կարար լիներ։ Լուկաս Վասկեսին հասկանայի դուք համամիտ եք այդ մտքին, թե չէ։ Այո, ահա։ Լուկասն էլ Նաչոն էլ այնքան նվիրված են եղել, որ արժի իրանց երկրորդ տեղն, որ Սալգադոն իրականում Սալգադոն 11 սեզոն է խաղացել իրականում Ռեալ Գալակտիկոսի դարաշրջանում։ Պիտի լիներ, էլի չէ։ Պետք է լիներ։ Հետո իր կերպարը, ով չի հիշում Սալգադոյի կերպարը, մի տեսակ շատ տարբերվող կերպար է։ Ոնց որ չի մեծ, այս վերջերս են տեսա իրան, ոնց որ չի նույնն է, նույն մարտան որ այն ժամանակ։ Ինքը ոնց որ Պույոլի կյաժ տեսակ է։ Մի քիչ տեսակ ֆուտբոլիստ է դա։ Ժերար Դեպարդեն ֆուտբոլում։ Այո, Ժերար։ Մի խոսքով միանշանակ Կարվախալ։ Այո։ Մենք կատարեցինք մեր ընտրությունը ձախ պաշտպանի դիրքում, կարծում եմ
Ինչ թվաց այստեղ մենք միակարծիք կլինենք, բայց Մեզ հետաքրքիր է։ Էրոն ոնց որ ասում եմ հարամ Ռոբերտո արեց։ Կարլոս։ Այ դրա համար սկսենք Էրոից։ Կարլոս Մարսելո Կոենտրաո, ինչպես կասե Ռոնալդուն։ Ինչի Կարլոս։ Կարլոսը բոլոր ժամանակների լավագույնն է։ Ինքը, եթե Մարսելոն լավն էր հարձակվելիս, բայց թույլ էր պաշտպանվելիս, Կարլոսը լավն էր եւ հարձակվելիս եւ պաշտպանվելիս։ Իսկ տիտղոսներով Տիտղոսներով Մարսելոն առաջ է, բայց Կարլոսը ունի այն, ինչը չունի Մարսելոն, աշխարհի գավաթ, ու այդ աշխարհի գավաթում մի րոպե Մարսելոն չունի աշխարհի ոնց գավաթ։ ունի։ Չէ, չունի, չունի, 2002 Ոչ, իսկ Կարլոսը Բրազիլիայի համար նվաճել է աշխարհի գավաթ ու իր վստահությամբ եմ ասում, հետքը ֆուտբոլում ավելի մեծ է։ Հա, դե ես մեկը ֆուտբոլ իր համար եմ սկսել սիրել։ Դե շատ Ռոնալդո Կարլոս ժամանակաշրջան կա։ Ծիծաղալա, բայց հենց իր համար եմ սիրել, չեմ հասկացել։ Այ մտա կհասկանա։ Դու Կարլոսի համար ես։ 2002-ի այդ աշխարհը թե ֆուտբոլը։ Ֆուտբոլը։ Հա, ֆուտբոլը Կարլոսի համար։ Իսկ ռեալ ինչ է ստիպել ռեալ սկսել սիրել։ Քերես։ Ինչո՞ չարթուն ես դեպքում։ Օ, քերես։ Ոնց է եղավ։ Դե ինքը տենց ռեալի տենց ֆանատեր այդ մոտավոր 2000 տենց 1-2 այդ թվերներ այդ աշխարհի առաջան ոնց որ սա միանգամից տենց կպավ էլի համ ինքն էր տենց Ռեալ Մադրիդի շատ ուժեղ ֆանատ է ինքը ֆուտբոլ էր պարապում ինքից տալեր ֆուտբոլի ես ֆուտբոլը այդ ամեն ինչ տենց համընկա մեկը Կարլոսը բա որտեղա Ռեալում է խաղում Բաջան։ Էլ ինտերեսություն չկար։ Ու հետո բայց ասենք փոխանցով է, այսինքն ստացվեց այդ։ Հա, այդ ժառանգաբար է եկել, հա։ Ժառանգությամբ։ Ասում են նոր խոսում ենք։ Իսկ դու ինչ որ ֆուտբոլիստ կա, որի համար սիրել ես։ Բրազիլացի Ռոնալդո։ Միանշանակ։ Ֆենոմեն է։ Չէ, ֆենոմեն է։ Okay, եկեք հիմա հասկանանք Մարսելո, Կարլոս, Մարսելո, բայց եկեք հասկանանք Մարսելո թե Կարլոս։ Մարսելո, ասեմ, իմը տարբերակը ասեմ, ինչի հենց Մարսելո ու Ռեալ, եթե մենք խոսենք պատմության մեջ աշխարհի ֆուտբոլիստների, հա, ցախ պաշտպան։ Մարսելոն կարող չգրե Կարլոս ու ուրիշ ասենք օրինակ, չէ, Մալդինին է որ խաղացել է։ Բայց Ռեալի համար Մարսելոն ինձ թվում է, բացի այդ թվերից որ տիտղոսներ նվաճել, ինքը մտելի դարաշրջան է, էլի, Կարլոսից ավար։ Ռոնալդո փոխարինել Կարլոսին, այդ Եվ աշխարհում մենակ մի օքի կարար ու այդ մարդը Մարսելոն է։ Ես համաձայն եմ, բայց մի հատ շատ կարևոր բան պիտի հաշվի առնենք։ Մարսելոնը Ռեալի առաջին 5 խաղաշրջանները տապալել է։ Բենզեման էլ է տապալել։ Okay, բայց արի մի բան հաշվի։ Մարսելոն, այ Կարլոսը ինչ ուներ։ Ուժեղ հարված ուներ, չէ՞։ Բոլորը գիտեն, որ Կարլոսը ֆանտաստիկ տեխնիկա ունի, ահա որ արագ է ու շատ ուժեղ հարված ունի։ Բան, որը Մարսելոն չունի, ստաբիլություն։ Okay, բայց դե Մարսելոնը իր այդ բերած գեղեցիկ ֆուտբոլ։ Դե համաձայն եմ, դե եթե կատարողականը կատարողական առումով, հա, ֆանտաստիկ փոխանցումներ։ Շրջան հետո թվերը մը կարող դու ինձանից ավելի լավ քիչես, բայց մի շրջան հետո արդեն Մարսելոնն էլ է ստաբիլ ֆուտբոլ։ Գոնե իր մակարդակի։ Լրիվ համաձայն եմ, բայց Մարսելոն միշտ խնդիր է ունեցել պաշտպանությունում։ Լավ, հիմա այդ մի կողմ հասկացա։ Այսօր անկեղծ ձևի Մենդեշն է այս պայդրությամբ, որ իր դիրքում ինքը համ կարողանում է լավ հարձակվել, համ պաշտպանվել։ Դիմարկոն Բայց Դիմարկոն շատ շուտ է հոգնում։ Դիմարկոն, բայց ինքը լատերալ է խաղում։ Ու իրան անդադ շատ շուտ փոխարինում։ Ինքը իր պաշտպան ունի իր հետևի, հիմա դառնա ուրիշ թեմայից։ Ես գրել եմ Մենզի 3-րդը, որովհետև համենայն դեպս Մենդին էլ քիչ բան չի արել։ Հա։ Ես գրել եմ Կարերաս, հուսով որ ինքն է մի օր կհասնի այս մակարդակի ման, որը իզուտեցած ու Կարերասն ու Լուկաս Վասկեսը շատ նման են իրար։ Երկար մազերով։ Երկար մազերով են ուղղակի, հա, տարբերություն, բայց իրանք իրար շատ նման են։ Շատ նման։ Ասում են ցո կլոնը լինի, էլի Լուկաս Վասկեսի ձախ դիրք է եկել։ Հա, ճիշտ է։ Բայց մեր մոտ Տերոն գրել է Կոենտրաո։ Ինչի։ Տես, եթե Ռեալով ենք նայում, ինքը իրականում ձախողված տրանսֆեր է համարվում, բայց 11-12 խաղաշրջանի Կոենտրաոն չէի կարող չգրեմ։ Մի հատ ուներ, չէ՞, դες լավ բանում էր, չանցում գոնում։ Մարսելոյի ժամանակ գցել է սեզոն։ Կոենտրոն դա ֆաստ է Բեյլին, որ Բեյլը գնաց դաշտից դուրս, գնաց օֆեր խմեց, հետ եկավ, պասը տվեց Ռոնալդոն։ Կոենտրոյի ես իրում էի, ուղղակի ինքը չէր կարող Մարսելոյի հետ ուղղակի մեկնարկայնում գնալ։ Okay, երևի ճիշտ կլինի Մարսելո։ Մարսելո։ Դե արի ընտրենք Մարսելո։ Իսկ կարող է շատ ենք նոր ֆուտբոլիստների վրա գոնե մի դիրքում էլ մեր մոտ աճ պաշտպանով եղավ։ Դե ու գրել ենք մի րոպե։ Բոլորն ավարտել են համարյա կարիերան, ճիշտ է։ Չէ, նորմալ է։ Ու մանունը գրել ենք ոչ մեկ հենց հիմա չի։ Մարսելո։ Նույնիսկ ոչ Ռեալում էլ։ Մեր ընտրությունը կանգնեց Մարսելոյի վրա։ Մարսելո։ Իրականում մենք այս պայն կատարում ենք շատ բարդ ընտրություն, որովհետև Ռեալի պատմության մեջ ընտրել երրյա կիսապաշտպանական շատ բարդ է, քանի որ ունեցել ենք շատ ուժեղ անուններ։ Ուտին մոռացել եմ։ Լավ, ինչքան մարդ ենք մոռացել, լավ։ Ես գիտեմ որ տարբերակ տա գնալու տեղ։ Հենց ձեր գրածը, ես էլի սխալ բան եմ արել։
Հիմա ստացվում է ոնց Զիդան Կրոս Մոդրիչ միանշանակ, որովհետև Զիդանը կապահով էր գեղեցկությունը կիսապաշտպանության, Կրոսը կապահով էր համակցվածությունը, համակարգը, Մոդրիչն էլ գոնե բալանսը, պաշտպանություն հարցակում բալանսը, այդ box to box-ը կխաղար, որովհետև ինքը այդ կարողացել է խաղալ։ Մի քիչ շատ գոլ կուտեին, բայց կխփեն շատ։ Բայց դե մենք ունենք կենտրոնում Հիերո Ռամոս է։ Հա, բայց ճիշտ է, լավ մոռացել էի, կներեք։ Ավելին ասեմ, եւ Տոնի Կրոսը 6 համար է խաղացել հենակետային դրել այդ խաղերից ոչ մեկում չի պարտվել։ Երբ ինքը նոմինալ 6 համար է եղել։ Հետո նայ, երբ որ գնդակը կոմոդ է, պաշտպանվելը հեշտ է, իսկ երբ որ Կրոսը, Մոդրիչ ու Զիդանը լինեին, գնդակը մեր մոտ։ Գնդակը ճիշտ է 80-28-ավոր կխաղայի։ Դժվար ինչ-որ թեմ։ Так что Ինչա մեր մոտ գալիս Կազեմիրո մակելել է Վալվերդե, Կազեմիրո Կակա Օզիլ։ 3 սեզոն 81 ասից ոչ չգրելի։ Վատ չի, Կական չեմ ասի հաջողված էր։ Կազեմիրո Կական ուղղակի հարգանքից ելնել է։ Ես կակա չեմ կարող չգրեմ Հա, անկե։ ես էլ շատ էի սիրում իրեն, շատ։ Դες մենք մոռացել ենք Գուծին, մենք մոռացել ենք Բեքեմին։ Հա։ Բեքեմը որպես այդպեսին ինչ որ շատ բան չի արել Ռեալում, 27 գոլ է ոնց որ խփել, շատ փոխանցումներ չի տվել, բայց անուն է, որը պետք է լինի։ Չէ, բայց Լա Լիգա ունի, որ ինքը շատ կարևոր Լա Լիգան որ հաղթեցին Կապելոյի հետ, Ռեյեսի գոլը, Խուան Անտոնիո Ռեյեսը։ Դուբլ է։ Այո։ Չէ, ինքը Դե Բելինգեմին դուք գրել եք Բելինգեմ։ Ես էլ եմ գրել Բելինգեմ, երրորդ տեղ գնաց։ այո, Վալվերդե, Բեքեմ, Բելինգեմ։ Ես մի քիչ Եկեք մեր անգլիական Խաբի Ալոնսո չեք գրել էլի։ Դու հատուկ սպասեցիր որ գրեինք նոր ասեիր Խաբի Ալոնսոյի անունը։ Ո՞ց գրել Ալոնսո չգրել։ Այսինքն իմ կարծիքով Զիդան Կրոս Մոդրիչից հետո ումը որ գրել են, որպես տենց հարգանքից այն որ հիշենք որ իրանք արել են ու լավա որ գրել ենք այսօր Եկեք սենց անենք։ Երկրորդ բանը փոխարինողները լինեն Կազեմիրո, Գուտի, Վալվերդե։ Լավ տարբերակ է։ Վալվերդեն համենայն դեպս նվիրվածությամբ ավել է քան Բելինգեմը, խաղացվածությամբ էլ եւ այլն, էսպայի ֆուտբոլիստերից։ Գուտին այնքան գեղեցիկ է որ կապահով էր Զիդանի մակարդակի ֆուտբոլ մոտավոր, դե Կազեմիրոն արդեն քանդող ցեմենտ էր։ Մենք կատարեցինք այս ընտրությունը։ Կրոս, Մոդրիչ, Զիդան։ Աստորեն ավելի դժվար, ոչ թե դժվար, այլ մի ցակ դժվարացանք ինչի, որովհետև անունները սկսեցինք չհիշել, ում ենք ունեցել աչ ու ձախ հարցակվողների եզրային։ Հիմա եկեք սենց անենք, Էրոները նույն ձևով է, այս կողմը ձախն է, այս կողմը աչն է։ Ձախ, աչ։ Հիմա իմ մոտ սենց է գալիս։ Իմ մոտ սենց է գալիս, ձախ կողմում ես դրել եմ, ինչ եմ գրել, Ռոնալդոին, որովհետև մենք քանի որ հեսա հարցակող ենք ընտրելու, դրա համար ճիշտ է երևի Ռոնալդոին դնել ձախ եզրում։ Երկրորդ տեղում դե գալիս է Վինին, իմ մոտ էլ է գալիս։ Ու երրորդում Ռոբենին եմ բերել, որովհետև ափսոս որ շատ չմնաց։ Եթե խաղացնային, ասենք ձախում կխաղար, որտեղ աչում ուրիշ տեղեր կային, էլի։ Ու Ռոբինյո կար, ձեր մոտ նույնն է։ Վինի, բայց Դիմարյան եղել է անգեր 13-14 սեզոն ինքը սա ձախա խաղացել։ Okay, ես ոնց որ Ռոբենի բերեցի։ Եզրափակիչում էլ տենց։ Ես ոնց որ Ռոբենի բերեցի ես կողմ, դու էլ Դիմարյանն այդ կողմ։ Ես նորմալ պայել եմ, բոլորը բայց դե Ռոնալդո։ Ռոնալդո դե Ձախ կողմում, okay։ Ռոնալդո չի Չի քննարկում, աչ կողմում Բեյլ։ Բեյլ։ Միանշանակ։ Դե թեմա չի քննարկում, բայց Ռոդրիգոն արժանի հետ է բան փոխում։ Չէ՞ թե Ֆիգո եմ գրել, բայց Ֆիգոն բան չարեցի։ Չարարեցի ջնջան տեղերով փոխում։ Okay, Ռոդրիգոն հաստատ երկրորդ տեղում է, այսինքն մեր մոտ պահեստային ձախ կողմում լինում է Ռոդրիգոն։ Ռոդրիգոն Իսկ Ռոնալդոյի պահեստայինը լինում է երևի Վինիսիուսը։ Դե հա, Վինիսիուսը նորմալ է Ռոնալդոին, բայց Ռոդրիգոն չեմ կարծում Բեյլին նորմալ զամեն է էլի։ Ռոդրիգոն Բեյլին ճիշտ է ասում։ Իրականում ընկեր իրա ցուցանիշներով որպես վինգեր ահավոր դիճում է Բեյլին։ Բեյլին Ռոդրիգոն։ Հա։ Չէ դե։ Դե ոչ չէ։ Դե Դիմարիան Դիմարիան ավելի արժանին է չունես նավոր։ Դիմարիան, եթե այդպես Դիմարիանը Ռոդրիգոնը հաստատ Դիմարիային է ամեն։ Ամենայն դեպս քանի Չեմպիոնս լիգան է Ռոդրիգոն 5 Չէ՞ ինչ 2։ ո՞նց 2 Բքանի ինգեր 22-24 թվերին 10 Չնես ճիշտ ասում եմ իղբեր դե չէ ճիշտ։ Ամենակ Նաչոենք են որ շատ ունեն Մոդրիչին։ Հա, նոր են եկել երեխային էլ։ Բայց ինչ տարիքում ու ինչ խաղեր ու ինչ Տորշներտը բրեկտ կխնդան, եթե Դիմարիային թողենք Ռոդրիգո դնենք ճոտկի։ Okay։ Իրոքից եմ ասում, вообще փոխարին։ Չէ, որպես ֆուտբոլիստ, հա, չէ, մենք այդ եմ ասում, այն անգամ եթե նայենք որպես պատմություն ունեցող ֆուտբոլիստ, բարձ է որ Դիմարիանը հաստատ, բայց եթե Ռեալում իմ համար Ռոդրիգոն։ Բեյլ Ռոդրիգո, ճիշտ է։ Ռոնալդո Վինի,
միանշանակ։ Բայց չենք մոռանում հարգում ենք Ռոբենին, Ռոբինյոին, Դիմարիային եւ մյուս տղերքին, Ֆիգույն։ Համը Ռոդրիգոն ցավոք շատ վատ վնասվածք է ստացել, շատ հետաքրքիր բա են ոտերին, որ ձեռքը դրեց, ձեռները դրեց Ռոդրիգոն Ռոնալդոյի, որ ստանա այն ինչ Ռոնալդոն ուներ, բայց ստացավ վնասվածքը։ Ստացավ անհաջողությունը։ Ռոնալդոյի հաջողությունները հետո գոնե տեսան շատ եմ սիրում։ Հիմա բայց գիտեք ինչ շատ բարդ բան եմ սպասում։ Կենտրոնական հարցակող։ Իմ համար հեշտ է։ Մեկից մեկը։ Դեսա կհասկանանք, լավ, առաջ չանցնենք։ Հիմա գնում ենք կենտրոնական հարցակողի հետևից։ Ամենաթեժ քննարկումը ինձ թվում է կենտրոնական հարցակվողինն է լինելու, որովհետև 3-ից մոտ տարբեր է։ Ռոնալդո, Բենզեմա, Ռաուլ։ Արեք սկսենք ինչի ոչ Ռաուլը, որովհետև համենայն դեպս Ռաուլը ասոցացվում է Ռեալի հետ։ Եվ կար տենց խոսակցություն, տենց խոսք կա Ռաուլ Մադրիդ երկրպագուները երգում էին Ռաուլ Մադրիդ, չէին ասում Ռեալ Մադրիդ, ինքը մի տեսակ տենց զոր դեն ուներ, ամեն ինչ ուներ, որ պետք է այդ 9 համար իրան տանք։ Եթե չէ, ինչի Բենզեման է։ Ես այդ մի քիչ ոնց որ անձնական բանով մոտիկա, հա, իմ անձնական սիմպաթիայով եմ մոտիկացա, որովհետև տենց իմ երևի ամենասիրած ֆուտբոլիստը Ռեալի պատմության մեջ հենց ինքն է, հենց 2009 թվականից սկսած էլի, հենց եկել է Ռեալ Մադրիդ, հենց այդ ժամանակվանից ու մինչև այսօր։ Բայց ասա որ Լիոնի Բենզեման լրիվ ուրիշ Բենզեման։ Հա, ինքը տենց, հա։ Չդարավ այդ Բենզեման, ուղղակի սպասեց, Չէ, ավելի հասուն ֆուտբոլ։ Չէ, վերջում չէ։ Դա եմ ասում, այդ հիմա դա երկար խոսալու թեմա է, բայց վերջում չէ։ Okay, լավ, եղել է Ռոնալդոյից տվերում հիմնականում։ Չէ, այդպես տվերումն չէ, ինչ հիմա ոնց որ ասած բանը, չգիտեմ։ Բելինգեմը հիմա Վինիսիուսից տվերում, որտեղ Վինիսիուսը շատ գոլեր ախով։ Բայց իրականում տենց բան կար, Ռոնալդոն էր։ Նայ, այդ խնդիրը եղել է Բարսայում, Մեսսի, Նեյմարային, ու մի տեսակ վերմակը քաշում էր հիմնականում Մեսսիի վրա ավելի շատ։ Այսինքն ավելի շատ տերմինաբանորեն սենց էր։ Ռեալը իր խաղային համակարգում Բենզեմային զոհաբերումը հանուն Ռոնալդոյի։ Բայց ինքը այդ դերից այնքան լավ է օգտվում, որ դրանից համ ինքն է շահում որպես ֆուտբոլիստ, համ թիմն է շահում ամենակարևորը։ Շատ պահեր է փչացրել լինելով։ Դե հիմա կարանք յուրաքանչյուր ֆուտբոլիստի հետ կապված այդ տենց գտնենք։ Ինչքան գիտեմ ստատիստիկա կա, որ ինքը ամենաշատն է պահել։ Դե ուրեմն լավ է, այդ վատը չի, այսինքն դու կարողացել ես հնարավորություններ ստեղծես քո թիմակիցների համար, այսինքն նենց բացվես իրականում ինքը պլեյմեյքեր էր ավելի շատ։ Հա, ինքը հա, հիմա թազա Ռոնալդո ու Զիդանի համադրությունն էր ու Դոշնի եթե նայում ենք հենց պատմականորեն Բենզեման պիտի լինի Ռեալի գլխավոր հարձակվողը։ Եթե թվերը, որովհետև Ռեալի պատմության երկրորդ լավագույն հեռամբարկունն է, Ռեալի պատմության լավագույն ասիստենտն է։ Երկրորդ լավագույնը, երկրորդ Կրոսը անցավ էս ինչքան է։ Ինչով ասիստներով։ չի անցել, Կրոսը Ռեալում կատարել ուղիղ 100 ասիստ, Բենզեման 160։ Լուրջ ես ասում, բա ինչ ուրիշ կողա Չեմպիոններ լիգայում էր։ Ոչ մի բանով Կրոսը Բենզեման չի անցել Ռեալում։ Չէ, շատ լավ է, դրան ուրախ եմ։ Հիմա մի հատ հարց, բա մեր սիրելի ֆենոմեն Ռոնալդոին ինչ տեղում ենք դնում։ Ասեմ, Ռոնալդոն եթե կա ֆուտբոլում, Ռեալում անգամ աշխարհում չկա մի հարձակվող, որ գա իրան զամենաթողը։ Համաձայն եմ, այդ առումով աշխարհում ով ոչ մի հարձակվող չի կարող։ Եթե չլիներ այդ վնասվածքը, փաստացի Ռոնալդոյի պես ֆուտբոլիստ ոչ Մեսսին է լինելու, ոչ Ռոնալդոն։ Ես ինչ որ տենց ես չեմ կարող Ռոնալդոին առաջի չդնեմ։ Հա, համաձայն եմ, բայց ես հիմա նայում եմ ուղղակի Ռեալի հենց էլի նույն Բենզեման պիտի լինի եթե դա արեք հիմա քննարկենք այս բառը Ռաուլը ավելի շատ լուրջ է, Ռաուլը ավելի շատ էմոցիոնալ կողմից է, իրան ֆանտաստիկ Ռեալ հենց իմ մոտ էլ Ռաուլը, Կասիլասը, Ռեալի այդ ասոցիացիան իրան այդ մարդկանց Բլանկոս որ ասում է, Սելցկային որ ասում է, Ռեալ Մադրիդ այդ խոսքերը լսելուց առաջինը իմ մոտ միշտ մեկը Ռաուլը գալիս է։ Ես Զիդանով եմ սիրել ֆուտբոլը, Ռեալը սիրել եմ Զիդանով, հանճարեղ եմ համար Զիդանը չկա իր նման այս աշխարհում, բայց մեկը Ռեալը, Ռաուլը։ Համաձայն եմ։ Դրա համար եկեք չխախտենք երևի այդ։ Չենք խախտում։ Ես դեմ եմ որ Ռաուլը լինի, եթե խորհրդաշական հավաքական Ռեալի Ռաուլը չլինի, դա աբսուրդ։ Ուրեմն թող լինի Ռաուլ, իրան փոխարինող լինի Բենզեման։ Եթե համաձայն։ Ռոնալդոն շատ լավ ֆուտբոլիստ է եղել, բայց Ռեալում այն չի ունեցել։ Բենզեմային էլ ենք շատ հարգում, բայց երկրորդ տեղ Պահեստային այսինքն էլի գոնե այս դեպքում։ Ռաուլ։ Եթե Պահեստան ում Ռաուլին գոնե։ Գոնե, հա ֆանտաստիկ կլիներ, բայց։ Բայց եթե տակտիկապես նայում ես Ռաուլը Բեյլի ու Ռոնալդո հետ լավ երրակ չէր լինի։ Ռաուլը այն վերջին ֆուտբոլիստներից է։ Իրենց հետո մեկը Նիսելրոյն եկա, որ 9 համար էր ինքը, ու դրանից հետո Ռեալը չի ունեցել 9 համար։ Բայց բան ասեմ, այդ հիմա կողորոշ թե գնա Բենզեմայի լինելու ժամանակ Վինիսիուսը
ու հետո։ Հա։ Այստեղ ուղղակի տես Ռոնալդոն ինքը տեղափոխվում էր կենտրոն ու Բենզեման եզրը շատ լավ Ռաուլը ինքը եզրի ֆուտբոլիստ չէր։ Ինքը չէր կարող, հա։ Ռաուլը շատ լավ զույգ կլներ զույգ Բենզեմայի հետ։ Օ, այդ իրար հետ պատկերացրել ձախ կողմից Ռոնալդոյա խաղում, աջ կողմից Բեյլա խաղում, դե Բենզեման մի քիչ հետև կամ բան, տես տեղերով փոխել։ Երեքի մեջ չէր ֆանտաստիկ կլինի։ Երեքի մեջ չէր կարող ինքը քեզ հաստատ ասում։ Նա ձախողելու էր։ Լավ, մի խոսքով Ռաուլ, այո, միանշանակ։ իրան փոխարինող Բենզեմա։ Ահա, going։ Հիմա այստեղ լինելու է շատ թեժ պայքար, ինչի որովհետև իմ համար ու Նարեկի համար Կասիլիասը Ռեալում այդ սրբության պես մի բան է։ Դրա համար առաջին տեղում պետքա լինի միանշանակ մեր խորհրդանշական հավաքականում Ռեալի, պետքա լինի ոնց որ Ռաուլն է, այտենց է Կասիլիասն, այդ սկզբունքով։ Հիմա դու գրել ես Կուրտուա, ասեմ։ Կուրտուան օքեյ, ստատիստիկա ունի, որը Կասիլիասը չի ունենալու, բայց մենք հասկանանք։ Ուրիշ ինչ կա։ Քանի որ ես ֆուտբոլին չեմ նայում մենակ օրինաչափությամբ, նայում եմ նաև ստատիստիկայով, ու ցանկացած բանավեճի վերջնարդյունքը հայտարարի գալու համար դա ստատիստիկան է։ Ինչ է տվել Կուրտուան Ռեալին։ Առաջին հերթին ինքը ունի մի բան, որը Ռեալի պատմության որևէ դարպասապահ չի ունեցել՝ հրաշալի խաղ ոտերով։ Դաժե Կասիլիասը նավասներ մի պահ կարում էր, բայց Կուրտուան այդ առումով ուղղակի իդեալական է։ Երկրորդը Կուրտուան կարում է մենակով խաղ հաղթի։ Կասիլիասի դեպքում հատկապես մեծ խաղերում ես չեմ տեսել Կասիլիասին ես կարամ Ես քեզ մի բան ասեմ, ես Ռեալի խաղերը ժամանակին որ նայում էի, հասկանում եմ մի բան, եթե չլիներ Կասիլիասը, այն Գալակտիկոսի վրով էլ կանցնեին կներեք արտահայտությանս համար ու Ռեալին շատ տարիներ ուղղակի ոչ մի բան չէր ստացի։ Կասիլիասը մի հատ սխալ արեց ֆինալում Ատլետիկոյի հետ խաղում լավ է, բայց վախներս բերեց, տղերքը հետ բերեցին խաղը։ Բայց դրանից բացի Կասիլիասը սխալ որպես այդպեսին կամ ինչ որ հետո ինքը հոկի էր ինքը այտենց թվում կերպար էր, որ առանց իրա Ռեալը մի տեսակ չես պատկերացնում։ Հա չէ, դե կերպար իր այդ դեմքը։ Հետո հիշեն գծի վրա սեյվերը, Սևիլիայի հետ խաղում, երկու անգամ մենակ Սևիլիայի հետ։ Համաձայն եմ, բայց երբեք չեմ տեսել դարպասապահ, ով Կուրտուայի նման կարում է ամենաիդեալական պահը, ամենավորոշիչ պահերին ուղղակի լինի ճիշտ տեղում, ճիշտ ժամանակ։ Համաձայն եմ։ Բայց այստեղ դու մի բան ես մոռանում, Կուրտուայի բոյը։ Եթե տեսնենք, պիտի չհպատանանք։ Կասիլիասը այդ ոնց ասեմ, իրան դրսևորելու այդքան շատ եզրափակիչներով շանս չի ունեցել, ոնց որ Կուրտուան, որտեղ բացի մի հոգուց այն 10 հոգին պետքա այդ ամեն ինչ ապահովել։ Մի բան էլ կա, Կասիլիասի ժամանակվա պաշտպանության խառը եւ թիմի առհասարակ խառը վիճակը։ Կուրտուան համենայն դեպս եկավ Ռեալ այն ժամանակ, երբ որ արդեն ստաբիլ ինչ որ գիծ էր վերցրել թիմը ու գնում էր առաջ։ Խոսքի մի բան մասին չի։ Ռոնալդոն գնացել էր, Ռեալը նոր դարաշրջաններ է սկսում։ Առաջինը, երկրորդը Կասիլիասի ժամանակ տակտիկական ֆուտբոլը ավելի արդիական էր, պաշտպանը էր մնում ու եզրային պաշտպանները հաճախ առաջ չէին գնում։ Մի րոպե, այս դեպքում Կուրտուան Նավասը քիչ բան արել։ Չէ, իրեք չեմպիոներ լիգա։ Դե եթե տենց վերցնենք, ուրեմն պետք է լինի Կուրտուա Նավաս, հետո Կասիլիաս։ Չէ, բայց ինձ թվում է Կուրտուան իր տիտրոսներից բացի չէ, որակներով Կուրտուան ավելի ստաբիլ է։ Այդ ստաբիլ է։ Ուրեմն եկեք սենց անենք, այս դեպքում թող լինի Կասիլիաս։ Չէ, թող լինի Կուրտուան։ Մենք գիտենք, որ Կասիլիասն է խորհրդանշական հավաքականը։ Ես իմ սիրտը բրոստը ես գիտեմ, որ երկուստ էլ նշելու եք։ Ու ես ազնվորեն եմ։ Բայց սրտով դու մեկը Կասիլիասը ես սրտով Կասիլիասի սրտով լինի, որովհետև Կասիլիասը սրտով տղա էր, էլի։ Իրան Կուրտուայից թույլ չեմ համարում ես, բայց Կուրտուային էլ իրանից թույլ չեմ, հավասարություն ունեմ։ Ցուցանիշներ կան ու ինչ որ խաղային որակներ կան, որ Կուրտուան շատ ֆանտաստիկ սև է, բայց ռեակցիայի առումով Կասիլիասի պես ռեակցիա չկար։ Իրա կարճահասակ լինելը, բայց ինքը ցածկ ուներ։ Հետո մենակ մի բան, այդ տղուն որ տենում է որ ինքը գոլերին է կանգնած, մի տեսակ շատ հանգիստ է։ Էդ էլ ճիշտ ասեմ, ինչը մնում է ռեակցիային, աշխարհում չկա մի դարպասապահ, ով ռեակցիայով մոտ ա եղել Գիլերմո Օչոային։ Ուղղակի չէ, բան չասի, բայց այդ տղան է մենակ աշխարհի խաղերին է խաղում։ Հա, ճիշտ է։ Դրա համար ինքը մենակ ստեղծված լինի։ Ամենատոպ թիմը տղու ո՞րն է, չեմ հիշում։ Լանս։ Հա, ինչ որ ինչքան միջակ թիմ կա խաղացել, բայց Կասիլիասը մի րոպե, հիմա դեստե եթե դուրս են գալիս Ռեալ։ Աշխարհի գավաթ, Եվրոպայի գավաթ, մոռացա։ Սա ճիշտ է ասում։ Մի խոսքով Կասիլիաս, Իքեր Կասիլիաս, ոնց է Կասիլիասի ածականը Ռեալում։ Սուրբը։
բայց իսպաներեն ո՞նց է։ Սանիկեր, հա։ San Iker Casillas։ Iker Casillas։ Դե ինչ, հիմա քննարկում ենք ու հասկանում ենք մարզիչ այդ խորհրդանշական ֆանտաստիկ թիմին, ով կլինի Անչելոտի երկու տեղով ու Զիդան։ Ես ուղղակի ուզում եմ հիմա միանգամից ասեմ ինչի Զիդան, շատ կարճ։ Զիդանը այն մարզիչն էր, ով 3 անգամ իրար հետևից թիմին տարավ Չեմպիոններ լիգայի հաղթող դարձրեց։ Այտենց նման օրինակ բան ոչ մի մարզիչ չի արել, այո, այն մնացած բոլոր մարզիչները ունեն շատ լավ բաներ արած Ռեալի համար, շատ տիտղոսներ են նվաճած, բոլորը ինչ որ գրել են։ Բայց Զիդան արեց մի բան, որ դեռ ոչ մի մարզիչ չի արել։ Դրա համար կարծում եմ Զիդանը այս ֆանտաստիկ տղերքին, չնայած ինքը քանի որ չի կարող լինի համ որպես խաղացող, համ որպես մարզիչ, այս դեպքում ես կսպասեմ Անչելոտի, դա մենք ուշ տարբեր Անչելոտին։ Հիմա ասեմ խի Անչելոտին, նախ Ռեալի պատմության ամենատիտղոսակիր մարզիչն է։ Okay։ 15 տիտղոս, ինքը Միգել Մունյոսին գերազանցել է։ Երկրորդը Անչելոտին, ի տարբերություն Զիդանի, 3 տարբեր սերունդների հետ Չեմպիոններ լիգա հաղթեց։ Այո։ Հենց դրա համար 14 թվին առանձին կազմով, առաջին 22-ին լրիվ 0-ի տվյալ է 24։ Այդ դրա համար երիտասարդների հետ Բելինգեմը առանց կենտրոնական հարցակվող դու Ռեալի երբ եք խոսելու։ Դուք տեսել եք Ռեալում ինչ որ նա շրջան, որ 9 համարը ֆուտբոլիստ չլինի, չի եղել այդ ժամանակ։ Մի տարի ճիշտ է Մարիանո Դիազ կա։ Մարիանո Դիազ։ Okay, Del Bosque-ն շատ արժանինքներ ունի իրականում։ Ինքը սկիզբն ա դրել, այս 21-րդ դարի դարաշրջան։ 21-րդ դարը սկսեց Del Bosque-ի Del Bosque-ն իսկ Մորինոն արեց ֆանտաստիկ տրանսֆեր։ Բայց Մորինոն արեց մի բան, ինքը նեղացրեց մեր շատ սիրելի Կասիլյասին ու Ռաուլին։ Տես համաձայն Ռոնալդոն է ասած բանը։ Բայց Մորինյոն արեց մի բան, որը միջև այդ Ռեալի ոչ մի մարզիչ չէր արել։ Վերականգնեց թիմի հաղթողի հոգեբանությունը։ Համաձայն եմ։ Ու Ռեալի վերջի 15 տարիների նվաճումների հիմքը Մորինյոն է։ Շատ հակասական կերպար։ Խնդրեմ արագ դու ավելի լավ կհիշես, ես կմտածել Մորինոյի top 5 տրանսֆերները ասա Ռեալում։ հա, որ արեց։ 10 թվին Դի Մարիա Օզիլ, չէ, Ալոնսոն Պելեգրին, Դի Մարիա Օզիլ հիմնականում իրանք էին։ 11 Դեյլի Ռամենդի բանկար անիմաց Գրաներո բան։ Բանեսյան Մեսիան բերել դրանք այդքան բան։ Մոդրիչի Մոդրիչի 12 թվին է բերել։ Մոդրիչ հա բերել։ Կարենք այդ շանեք։ Մոդրիչը մենակ հերիք է։ Կրոսում ժամանակ եկավ Անչելոտի։ Չէ, Կրոսը Անչելոտի 14 թվի մունդիալից հետո եկավ։ Մինիմում գնացել է։ Խամես ու Կրոս այդ վաղտեն եկել։ Լավ, այս երեքը հերիք է։ Իրականում որով ինչի համար է դա։ Որ այդ շատ կարևոր բան արել ինքը Okay, Մորինյոն շատ եկավ այո այդ հաղթողի բանը բերեց, այդ հոգեբանությունը բերեց, մի բան շատ կոտրված Ռեալում, պետք էր մեկը, ով որ այնտեղ նստած կլինի ու դու իրան կնես վստահություն կտա քեզ։ Ես չեմ Զիդանի անունը գրել, ես էլ իմ տարբերակ ասեմ չեմ գրել Զիդանի անունը, եթե ոչ ինքը, որտեվ եթե գնալա Ֆրանսիալական, թող գնա այդ մարդուց վերջապես, որտեվ դա Ֆրանսիան է, վերջացնենք այդ մարդու պատմությունը, Զիդանի նման մարզիչ է պետք Ռեալին հիմա իմ կարծիքով։ Իր բնավորության, իր մտածելակերպի ու ամենակարևորը հայերենի բառը մոռացա, արտարից այդ բառը ոնց է։ Հեղինակություն։ Մի բան կա, Անչելոտի խոսքը կա, որ ասում է ինքն է պատմել, որ հանդերձարանում, ասում է, երբ որ ես խոսում էի, հնարավոր է ինձ դաժե չլսեին, նույնիսկ չլսեին, բայց երբ որ Զիդանն էր խոսում կամ մտնում էր Զիդանը հանդերձարան ոտքի էին կանգնում ֆուտբոլիստները։ Այդ հարգանքը միանշանակ աշխարհում շատ քիչ ֆուտբոլիստներ ունեն այդպիսի հարգանք։ Դրա համար Զիդանը կա Ռեալի top 3-ում լավագույն մարզիչների, բայց քանի որ ինքը ընտրված է որպես խաղացող, մենք այս դեպքում դնում ենք Անչելոտին։ Անչելոտին օգնականը Զիդան։ Այո, բայց ինքը ամեր խաղում է։ Դե տենց եղել են դեպքեր։ Եղել են, օքեյ, Ռունին էլ տենց անում կոմպանին էլ։ Մի խոսքով մենք ընտրեցինք Անչելոտին, երկրորդ տեղում Զիդանին։ Դե մենք կազմեցինք մեր խորհրդանշական հավաքականը, շատ քննարկեցինք, շատ խոսացինք, բանավիճեցինք կարելի է ասել, ինչ որտեղ համաձայն ենք, ինչ որտեղ համաձայն չենք, ու կազմվեց այս հետևյալ ցանկը ֆուտբոլիստների, ասեմ, թվարկեմ։ Կասիլյաս դարպասում, ձախ կողմից պաշտպան Կարվախալ, միանշանակ, աջ կողմից Կարվախալ, ձախ կողմից Մարսելո, կենտրոնական զույգը կազմեցին պաշտպանական Ռամոսը եւ Հիերոն, կենտրոնական կիսապաշտպանական տրիոն Զիդան, Կրոս, Մոդրիչ, ֆանտաստիկ փառահեղ եւ հարձակման գիծը Բեյլ, Ռոնալդու, Ռաուլ ու Անչելոտին էլ որպես գլխավոր մարզիչ, եթե այսպիսի ֆուտբոլային թիմ լիներ, կարծում եմ ոչ թե Գալակտիկոս կարելի ասել, այլ
El Galacticos կամ Galacticosos։ Ինչ խաղային ինձ թվում է։ Ոքի ասել խաղալերած այդ 3 միավորը։ Մենք շատ կուզենայինք այդպիսի հավաքական, այդպիսի թիմ տեսնենք, բայց ցավոք տարբեր դպրոցների, տարբեր ժամանակների ֆուտբոլիստներ են, բայց իրանց բոլորին միավորում է մի բան։ Իրանք խաղացել են Ռեալում ու իրանք Ռեալի լեգենդար ֆուտբոլիստներն են ու ֆուտբոլում շատ մեծ հետք թողած անուններ են։ Այնպես որ մենք հպարտենք, որ իրանք խաղացել են մեր սիրած թիմում ու ընդհանրապես իրանք կան որպես ֆուտբոլիստ, այո։ Ու կարևորը հասկացանք մի բան, որ այո, ինչ ուզում ա լինի, Ռեալը 124 տարվա պատմություն ունեցող ճիշտ է անբիծ թիմ չի լինում, բայց Ռեալը սպիտակ գույնի խորհրդանիշ է, իսկ սպիտակը դա մաքրություն է ամենայն դեպս, սպիտակը դա իշխանություն է, սպիտակը դա հաղթանակ է։ Ու Ռեալ Մադրիդը հենց այդ 3 խորհրդանիշներ ունի իր մեջ։ Դրա համար ինքը կոչվում է արքայական ակումբ։ Ես ուրախ եմ, որ երկրպագում եմ Ռեալ Մադրիդին, արքայական ակումբին ու ուզում եմ շնորհավորել աշխարհի բոլոր Ռեալ Մադրիդի երկրպագուներին, անձինս իմ ընկերների, որովհետև իրականում հպարտանալու շատ բան կա։ Ռեալը փիլիսոփայություն է ու Ռեալ սիրելը երբեք ամոթ չի։